Ես Լիտավանյանս Արցախից 19 տարեկան։ Ծնվել եմ քաղաք Ստեփանակերտում, երաժշտությունից զբաղվում եմ 9 տարեկանից։ Ընդունվեցի Գյուրջանի անվան երաժշտական դպրոցի դասական վոկալ բաժինը։ Ավարտելուց հետո ընդունվեցի Սայատ-Նովայան անվան երաժշտական քոլեջի էստրադային վոկալ բաժինը։ Մասնակցել եմ մրցույթների։ Ես միայն քո դիմագծերից հասկանում եմ ինչ է կատարվում ներսում։ Դու կարո՞ղ ես ինքդ նկարագրել։ Չի։ Շատ հուզված ես։ Շատ։ Շատ հուզված ես։ Բայց հետաքրի այս հուզմունքը քեզ օգնում թե խանգարում է։ Քո կյանքի փորձը ինչ է ցույց տվել։ Խանգարում։ Խանգարում է։ Օ, այս դեպքում Արսենին ես ճանաչում եմ որպես դերասան, ներկայացնում նաև մյուս իմ ընկերուհին Անահիտ Արուշանյան։ Ահա, նաև Անահիտն է այստեղ, Արսեն, որպես պրոֆեսիոնալ դերասան, նայ, հուզվում է, ասում է, որ դա շատ խանգարում է, ինչ խորքը դասը։ Ինձ թվում է ինքը չի հուզվում, ինձ թվում է ինքը ուղղակի այն փորձում է սենց փակի այն ամենը, ինչ որ իրան կարող է խանգարի ու սենց արդարացնի այդ, որ մի քիչ լավ չի ելույթն, ասի բա գիտես Արսեն հուզվում էի, չէ դու չես հուզվում ու մենք քո հետ ենք։ Եվ մենք քո հետ ենք, եւ այսպես ասած սեսը հանկարծ բան չլինի։ Ես սեսը միջև Արցախքին, ահա։ Ես կարծում եմ սրանից հետո միայն լավ ելույթ եմ սպասում, եկեք ծափահարություններով սիրելի բարեկամներ, ճանապարհենք Լիլիթին դեպի բեմահարթակ։ Մասնակիցներին կմաղթեմ հաջողություն, հաղթանակ, առաջին հերթին ինձ։ Ես աստված, որ վերևից մեզ օգնում ես։ Լսեց, հա։ Մինչև այս պահը իրոք մեզ համար շատ հաճելի էր, չգիտեմ, համարյա երևի այդ որ ասում ենք պլանկա, ուրեմն այդ եզրի վրա ես, որ գոռացիր մի պահ, սիրտս կանգնեց, բայց էլի նոտան պահեցիր, այսինքն շատ հզոր լսողություն ունես ներքին, կառավարում ես ձայնիդ, էներգետիկան լրիվ գալիս է, ինչ ասեմ, նա ճիշտ ընտրություն կատարես։ Մի հատ հարց տամ, ուրիշ լեզուներով էլ ես երգում, թե։ Հա։ Հա, երգում ես։ Իսկ անգլերեն գիտես։ Գիտեմ, չեմ հասկանում, բայց երգում եմ։ Այդտենց շատ կա, ջանիկս, այդտենց շատ կա։ Օքեյ, հայրեն, բայց երգում ես։ Հայրեն երգում ես։ Հայրեն, չես երգում հայրեն, չէ։ Բա ինչ էլ են ասալը։
բայց չհասկանալ, հա լավ, լավ, այդ հետո կխոսանք այստեղ խոսք։ Այդ համընդհանուր մեր պրոբլեմն է, ոչինչ է։ Չեք ասի ձեր անունը աբսոլյուտն է։ Լիլիթ Ավանյան։ Ձեր անունը։ 19 տարեկան արծա։ Քանի տարեկան։ Արծա։ 19 տարեկան։ Քո մոլիտվան հասավ տեղ։ Իմ հոգուս սենց իր ձեր ասեն տյուն տուն տուն։ Ու մոլիտվան հասավ սկզբից կոսմոս տեղից բռնվել ես։ Այդ զվուկը, որ հանում ես, այդ գալավնոյ, որ բարձանես, это лепсовские дела, ну? Да, да. Он делает, да? Это супер. Вот пахети, все. No comment. Супер. Солнышко, я хочу тебя поблагодарить и хочу тебя похвалить. Ты просто потрясающая сама, во-первых. Внешность у тебя очень яркая. У тебя мощнейшая энергетика. И у тебя очень сильный голос. И я думаю, что ты сама прекрасно знаешь, что ты уже состоявшийся артист. Ты знаешь все свои плюсы и все свои достоинства. Но я уверена, что у тебя есть какие-то предпочтения и желания в будущее, на будущее, да, не только на сегодняшний день. И сейчас, выбирая для себя тренера, ты должна опираться именно на это. Вот если взять, к примеру, Гайко, он... потрясающий, он добрый, он талантливый, он мега-талантливый человек. Я сама с ним работаю, я записываю с ним альбом, и он является музыкальным продюсером моего нового проекта, посвященному столетию геноцида. Я сама, все мои участники, которые будут у меня, так и так, они, им придется с ним работать, с этим человеком. Но Гайко, он ограничивается работой в основном в Армении, потому что у него есть семья, прекрасная семья, жена, красавица, ангел, ребеночек. Конечно же, он будет очень много времени уделять этой семье, и ну, не хватит у него времени на то, чтобы воспитывать 19-летнего артиста. Армен Мартиросян, к примеру, Армен Мартиросян, это мой второй отец, так, чтобы ты понимала. Да, знаю. Во время Евровидения он меня кормил, поил, одевал, укрывал, он успокаивал меня. Он, ну, это вот, вот мой второй папа. И насколько ты знаешь, песня «Apricot Stone», да, как ты уже сказал, это... самая известная моя песня «Apricot Stone» написал он, но это я сделала эту песню мировой, известной песней. И его тоже я сделала на весь мир известным благодаря этой песне. Ну, как-то, в общем, ты следишь, да, за тем, что я говорю? В принципе, Сона, конечно, она выиграла первый сезон, ничего себе. Да, но второй раз вообще мало кто выигрывает, это раз. А во-вторых, у Соны есть свой определенный круг поклонников, свой определенный круг слушателей. И у нее уже давным-давно своя жизнь. И опять-таки детей воспитывать, я не думаю, что она будет этим заниматься. Так что осталось Ева. Знаешь, не, на самом деле я хочу сказать... Знаешь, о Сирю Нацнума, ко амэстуцуна, мерси ворту сэнс хакнумэлэс, ոչ մի sense բաներ չես չկա այդ ստերժնյա քեզ շատ առանձին մերսի քո սկրոմնստի այդ ներքին վասպիտանյայի այդ զգացումը շատ քեզ մերսի եւ եթե կարելի մի բան ասել ուկրաշայի դուդի մի բան էլ ես ավելացնեմ ինձ շատ գիտես ինչը դուր եկավ քո ելույթի մեջ որ թեկուզ մենք պատտվել ենք բոլորս, բայց քո էմոցիաները դու sense կոնցենտրացիադ լրիվ քո ելույթի վրա էր ինչ ես ասում Գնում ենք իրար այդ Ղարաբաղ, թե չեն գնում։ Ոնց ասես։ Դու ազատ ես, հարազատ ես։ Այդ իմ երգն է իմջալը։ Դրա համար էլ ձեզ եմ ուտում։ Բայ ազիկ ջան, ապրել եք մարդը։ Բայց խավրը ման ճիշտ ընտրությունը, շատ ճիշտ ընտրությունը։ Բրավո։ Բայց ես ինչ լավ խոսքեր ասես։ Եկան։ Որ ես չի երկեի չեր ընտրի, մայստրո։ Մերսի։ Ուհ։
Գրկեք, գրկեք, գրկեք Լիլիթին, գրկեք. Հիմա ամենաարժանին է զարգանում Լիլիթն, բրավո, բրավո, բրավո. Ինչ ասում լավ։